Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբամայի ուղերձն է հրապարակվել եւ ինչպես եւ նախորդ տարի այս տարի նույնպես պակասում է ցեղասպանություն բառը։ Ինչպես եւ նախորդ տարի նախագահն օգտագործել է մեծ եղեռն եզրույթը։ Ներկայացնում եմ այս տարվա ուղերձը։ Այսօր pore մենք դադար ենք առնում հիշելու, որ 95 տարի առաջ սկսվել է 20-րդ դարի ամենասարսափելի վայրագություններից մեկը։ Պատմության այդ մշուշոտ օրը 1.5 միլիոն հայեր կոտորվել կամ մահվան երթի են տարվել Օսմանյան կայսրության գոյության վերջին օրերին։ Այսօր ժամանակն է վերանայելու եւ դասեր քաղելու այս սարսափելի իրադարձություններից։ Ես միշտ հայտնել եմ իմ դիրքորոշումը 1915 թվականին տեղի ունեցածի առնչությամբ եւ իմ տեսակետը այս հարցում չի փոխվել։ Մենք բոլորս ցանկանում ենք տեսնել փաստերի ամբողջական, ազնիվ ու արդարացի ճանաչում։ Ողջունում եմ այն թուրքերին, ովքեր 1915 թվականին փրկել են հայերի եւ ոգեվորված եմ Հայաստանի ու Թուրքիայի միջև սկսված երկխոսության կապակցությամբ։ Միասին Հայաստանն ու Թուրքիան ուժեղ կարող են լինել, ճանաչելով իրենց համատեղ պատմությունն ու մարդկային հատկանիշները։ Չնայած արճակատվում ենք 1915 թվականի անմարդկային իրադարձություններին, մենք նաև ոգեշնչված ենք հայ ժողովրդի անկրկնելի ոգով։ Մինչդեռ ոչինչ չի կարող վերադարձնել մեծ եղեռնի զոհ գնացածներին, բայց այն ներդրումը, որ հայերն ունեցել են վերջին 95 տարիների ընթացքում, վկայությունն են հայ ժողովրդի տաղանդի, դինամիկության եւ ճկունության ու ամենամեծ նախատինքն են նրանց, ովքեր փորձել են իրենց բնաջնջել։ Միացյալ Նահանգները շատ ավելի հարուստ երկիր է ծագումով հայ բազմաթիվ հայերի շնորհիվ, ովքեր ներդրում են ունեցել մեր հասարակությունում եւ ովքեր մեր երկիր են ներգաղթել 1915-ից հետո։ Հայերի ամուր ավանդույթներն ու մշակույթը նաեւ հիմք են դարձել նոր հանրապետության հիմնադրման համար, որն այսօր համագործակցում է միջազգային հանրության հետ կերտելու ավելի կայուն ապագա։ Այսօր մենք դադար ենք առնում նրանց եւ աշխարհի ցանկացած վայրում գտնվող բոլոր հայերի հետ հիշատակելու 1915 թվականի սարսափելի իրադարձությունները, խորապես հիանալով նրանց ունեցած ներդրման համար, ինչը մեզ ապագայի հույս է տալիս։